Ի պաշտպանություն Ժիրայր Սեֆիլյանի բողոքի երթն այսօր սկսվեց ոստիկանության զգուշացումով, հավաքն անօրինական է։ Դուք պարտավոր եք տեղեկացնել, որ մենք հասարակական կարգը գայինք ապահովել։ Այնուամենայնիվ ոստիկանությունը թույլ տվեց երթի մասնակիցներին շարժվել Բաղրամյան 26 իրենց իսկ կողմից սահմանված երթուղով շարժվելու հստակ պահանջով։ Նոր Հայաստանի անդամներն ամեն անգամ ոստիկանության այս գործելակերպին են առնչվում։ Երթի մասնակիցների թիվը 100-ից ավել չի, ըստ այդմ դա իրազեկման խնդիր չունի եւ հաստատի դա ապօրինի չի։ Ակտիվիստը ոստիկանության պահանջը չեր կատարել ամանորի գիշերը, երբ իրավապահները պահանջել էին ազատության հրապարակում տոնածառ չտեղադրել։ Այդ ժամանակ ոստիկաններն աչքի էին ընկել կոպիտ վերաբերմունքով, ինչն ըստ նրա պատճառներ ուներ։ Առաջին՝ լրատվամիջոցների բացակայություն, երկրորդ՝ ժողովուրդը ինքը թե ցրտի ազդեցության տակ, թե տոների ազդեցության տակ ժողովուրդը ցուցաբերում էր մեծ պասիվություն եւ այսպես ասած մտավախություն չունեին ժողովրդական բռնկումից։ Մոտ 10 տարի քաղաքացիական ակտիվությամբ աչքի ընկնող Վարդգես Գասպարին հաճախ է ընդվզում ոստիկանության պահանջների դեմ։ Քաղաքացիներին ճնշելու ուժային կառույցի մեթոդներն ըստ նրա տարեստարի կատարելագործվում են։ Մենք ոնց որ ստալինյան շրջանից թվակոխում ենք բրեժնևյան շրջան, որ այլևս բան չեն անում, որ այլևս այսպես ասած պարտադիր չի, որ մեկի գլուխը ջարդեն, այլ այնպես ահաբեկում են, որ մարդիկ արդեն գիտեն, որ կլոր գծից այս կողմ չգնան, որ կլոր գծից այն կողմ գնան։ Հավաքների ոստիկանության գործելակերպում առաջընթաց չի արձանագրել իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը։ Շատ հաճախ ակցիաներին ոստիկանների թիվը ավելի մեծ է, քան քաղաքացիներինը։ Քիչ չեն նաև առանց տարբերանշանի քաղաքացիական հագուստով ակցիաներին հետևող ոստիկանները։ Ես դրանց անվանում եմ բանդաներ։ Դրանք բանդաներ, որոնք մարդու դեմ են գործում։ Ոստիկանը առաջին հերթին քաղաքացու անվտանգություն ու շահը պետք է պաշտպանի, ոչ թե ծպտյալ բանդայի տեսքով հանդես գա եւ հարցակվի։ Ոստիկանության աշխատակիցները չեն պատժվում բռնությունների համար, անհանգստանում է իրավապաշտպանը։ Մշտապես իշխանության շահերն առաջ տանող կառույցի դեպքում այլ կերպ չի են կարող լինել։ Ոստիկանությունը ապացուցել է, որ սպասարկում է միայն իշխանության շահերը, եւ դրանում մենք համոզվել ենք բազմիցս, տեսնելով ինչպես են ճնշում այդ փոքր հավաքները կամ երթերը, ինչ բռնության են ենթարկվում հատկապես Նոր Հայաստանի, հա, նախաձեռնության վերջին դեպքը, ասեմ, կնոջ գլխին ոտքով հարվածը։ Որպեսզի Հայաստանում հավաքների ազատության իրավունքը չոտնահարվի, ըստ իրավապաշտպանի, անհրաժեշտ է ընդամենը մեկ հանգամանք, ոստիկանությունը պետք է գործի միայն օրենքի շրջանակներում։